match na gatim antes hasel o kangne lemies mi en mi champa yerkrot chunem tsavoke o petke araj sharjve Կարող եմ արդյոք ես նորից երազել Կարող եմ արդյոք ես այդ գիծը անցնել Թե վերս կոտրած բայց հույսը հոգում կգնամ ես Լսել եմ հանդիպել ես Գևորգին։ Լսել։ Այո։ Արնոլդ։ Եթե իմ ուղեղը սահմանափակ լիներ, կմտածեի, որ կասկածում ես։ Իսկ եթե ես մի փոքր սահմանափակ ուղեղ ունենայի, կմտածեի, կարեկցում ես ինձ Սատան։ Ոչ, չեմ հանդիպել Գևորգին։ Մեր ընտրած ճանապարհի վրա նա իրեն հատկացված տեղ չունի։ Իսկ միգուցե ցանկություն ունես նրան տեղ հատկացնելու։ Ոչ։ Նա դեռ համար ոչ մի բան չի արել։ Բայց դա չի նշանակում, որ նա չպետք է իմանա ամեն ինչի մասին։ Դա արդեն նրա կամքն է։ Եթե նա մի քիչ զգոն և ուշադիր լինի, կարող է իմանալ այն, ինչ ցանկանում է։ Իսկ նա մեզ հարկավոր է։ Ինձ դա այլևս չի հետաքրքրում։ Գիտես, մարդիկ իրենց ընտրությունը կատարում են, որպեսզի հետո արդարանան։ Մարդիկ իրենց ընտրությունը կատարում են, որպեսզի մեղադրեն։ Բանականությունն է որոշում, թե դաստիարակությունը։ Արնոլդ, բանականությունը վերլուծություն է, մարդկային մտքի թռիչք, այսկ դաստիարակությունը դա այն պարտադիր գիրքն է, որ պետք է բոլոր մարդիկ կարդան։ Բայց պարտադիր չի կիրառել։ Դու չես կիրառում։ Ես հաջողակ մարդ եմ։ Ինչու՞։ Իմ բանականության, ինչպես նաև այն գիրքը, որ պետք է կարդան բոլորը, նույն ազնվորությունն է հեղինակը։ Այդ դա էլ կոչվում է գենետիկա։ Ոչ, դա կոչվում է հոգեբանություն։ Սատան, մարդիկ ինչու են ստեղծել ալկոհոլը։ Մարդիկ ալկոհոլը ստեղծել են, որպեսզի պայքարեն իրենց ստեղծած ալկոհոլի դեմ։ Փաստորեն, այստեղ էլ մարդիկ իրենց ընտրությունը կատարում են, որպեսզի հետո արդարանան։ Գիտես, մի տեսակ ձանձրանում է։ Ինչից։ Ակտիվ գործողությունների պակասից։ Քեզ խաղն է հաճույք պատճառում, թե ակտիվ գործողությունները։ Ոչ, ինձ ակտիվ գործողությունների պակասն է ծանրացնում։ Չեմ կարծում, որ մենք ակտիվ գործողությունների պակաս կունենանք, դա ինձ հուշում է տրամաբանությունը։ Գիտես ինչից եմ հիացած։
Ինչից? Ես ակտիվությունից։ Հերիք է մի բան հասնարարեմ ու մի անգամից կպած աշխատում ես։ Ես ասելու մի էլիք ասեմ, դա ղեկավարությունից է գալիս։ Եթե քո ղեկավարը Քալանթարյանը, ուրեմն ես պարտավորվում եմ աշխատել, արարել, ի գործ, առաջ, առաջ, առաջ։ Լավ, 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 կարող, դու տենամ ինչ ես բերել։ Նայ Արման ջան, այդտեղ բոլոր փաստաթղթերն են, ուրեմն ատամնաբուժարանը 400 քառակուսի մետր տարածքը գտնվում է Չարենցի փողոցի վրա, վերջի տեխնիկայով ուրեմն հագեցած Հայաստանի լավագույն բժիշկներն են այնտեղ աշխատում, 6 հոգի։ Ընդդեմ, կարո՞ղ թե քանի քառակուսի է ու թե քանի հոգի աշխատում, այդ ինչ չի հետաքրքրում։ Ինձ իրենց հաշվետվություններն են հարկավոր։ Հա, մայ, լսա, հաշվետվությունները, այ խնդրեմ, այ մի րոպե, մի վարկյան, այ խնդրեմ, այս է։ Վերջ 3 տարվա նկա։ Ինչ 3 տարի, վերջ 5 տարվա նկա, խնդրեմ, ինչո՞ւ։ Շատ լավ, շատ լավ։ Բայց Արման ջան, մենք փող ունենք։ Այ կարո, մեկ-մեկ մնում մնաց մարայի նման հարցեր ես տալի։ Դե ճիշտն ասած, ես գիտեմ քո վիճակը, դրա համար եմ էլի հարցում։ Կարո, խնդիր չի, պապան փողը կտա։ Ավելի լավա դու մտածես ոնց ես գինը գցում։ Ճիշտն ասած, մի քիչ դժվար կլինի, որովհետև շատ լավ ատամնաբուժարան է, էլի։ Ամեն ինչը տեղը տեղին, վերանորոգված, մի քիչ բարդ կլինի։ Այդպես նույն բանը էլի կրկնում ես։ Ես քեզ ասում եմ, մտածի ոնց ես գինը գցում, որ դրանից քո պարգևավճարն է կախված։ Նեղացնում ես Արման ջան, հո ես փողի համար չեմ աշխատում, ես աշխատում եմ ձեր համար, ձեր ընտանիքի համար, սրտանց, ցավատան եմ, լավ էլի։ Կարո՞ղ դու Մարայի հետ բարեկամական կապ ունես։ Արման, լավ, ես ոչ մի բանի հետ գործ չունեմ, կգնաս, ինքդ էլ կանես, ամեն ինչ կխոսես, ես ոչ մի բանի հետ գործ չունեմ, չեմ խնդրի։ Չէ, չէ, հաստատ բարեկամ ես կարո։ Լավ, Կարապետին գինի լցնեմ։ Նից։ Թե չէ, ինչ ամեն անգամ նեղանում ես։ Ես վատ բան ասացի։ Բեր։ Մի անա էլի, խնդիր չկա։ Վայ, Կարապետ, Կարապետ։ Լավ, շատ։ Դե գնա, ինչ ես նստել։ Բանեմ։ Չէ, չէ, թող, գնա։ Հասանորություն կա։ Նույնն է, նոր բան չկա։ Մի տեսակ է իր։ Գյուղում։ Բանալ է։ Չէ, նորմալ է։ Մտքերով ես, կարող է այն աղջիկը մասին ես մտածում։ Չէ, դեն աղջիկը ինգիր ունի։ Հաստորեն մտածում ես, լավ է։ Ինչ մտածում է, երեկ ասացի ինգիր ունի։ Ինչ գիտես ինգիր ունի։ Դե աղբորը թոչեր քայլելու։ Հետո ինչ, կարող է գործի տեղից ինչ-որ մեկի հետ դուրս եկել քայլելու։ Ինչ ասնեմ քո ասած, ինչ գործ ունի, ինչ-որ մեկի հետ քայլի։ Ամեն ասած ես լուրջ մի վերաբերվի։ Ավելի աղբորպես հա 10 տարեկան չա։ Ինչ կապ ունի քան տարեկանս, եթե հավանում ես, ուրեմն կտեսնես։ Ես առավոտ շուտ եկել ես ուժեղ հույս տաս։ Հույս տալու բան չկա,
Այսօր երեկոյան կգնաս Փարի տեղը, համ էլ կտեսնես, եթե աղբեր կամ ընկեր ունենա, կտաներ կբերեր էլի։ Ասասնելով։ Աղբուրը ստանում այսօր սիրուն հագուստ առնեմ, համ էլ ծաղիկ։ Դրի դպրոցական եք։ Վերջացրել ես չէ գործը։ Դե գնանք խանութ, այսօր աղբուրս ռոմանտիկ հանդիպումն է։ Սա ռոմանտիկ սմեշիկս գնանք։ Մամ ջան, ոչինչ, որ այսօր մի քիչ ուշ կամ տուն, ուզում եմ Փարի գնամ։ Ոայ, ոնց եմ ուրախանում, որ ասում ես Փարի ես գնալու։ Շատ եմ ուրախանում, իհարկե, գնա անպայման գնա։ Ուրեմն հաճախակի կասեմ։ Գիտես, չեմ պատկերացնում, ոնց Փարը թողեցիր իրավաբան դարձար։ Դե ես Փարը չեմ թողել։ Գիտես, ինչի համար հիմա չեմ զբաղվում դրանով, բայց կգա ժամանակ, երբ դու ինձ էլի կտեսնես բեմի վրա։ Լուրջ։ Երազում եմ այդ օրվա մասին, որ էլի բեմ բարձրանաս։ Մեկ էլ գիտես ինչ եմ ուզում, ուզում եմ մի շատ լավ տղա քո կողքին տեսնեմ։ Այ մամա, այդ մեկը չի դա, բայց կտեսնենք։ Լավ։ Մամ ջան, արդեն ժամանակն է պիտի դուրս գամ։ Դնա լավ։ Թող կհավաքեմ, դա։ Մերսի, տես։ Աղբուրը լարի։ Ես ուր ես գորը այդտեղը։ Քեռուն մոռացել ես, չկաս։ Քեռուն ջան, բարև։ Բարև աղբեր։ Ո՞նց ես։ Լավ։ Չտես ուրդ հետ կպծել է, քեռուն մոռացել է, կարա։ Քեռի, ես ընդյուն տեղն ես դրա, ոս կարա տես բան լինի։ Դա գնացիր, քեռը չտեսար, ո՞նց էր երեխան։ Չէ, չգնացի, բայց զատով ոմակից մեկին տեսա։ Գեղամին, հիպր թեք էլ էր ընձի աղբեր էր ձևանում, բայց ընձել եք ես մգնանստի հորդ կողը։ Հետո։ Հետո էլ ինչ հետո, չգիտես, ասի գեղամ ջան սաղասասներդ կհիշես, որ վաղը մի սոր չասես, բախի սենց լավ, բախին ենց լավ։ Հարա աբուլ, դու լրիվ դեմք ես, մարդ։ Լավ, հեսա թող անցնի, ես կանի պա, ոսկ եմ տալի, սարքո սրտով անմոլ աղբրես։ Դրան էլ սպասում եմ Քյարի ջան։ Ես ես կան տարի, որը տարունը տենալով, կուրջ եմ տա, այդ ամեն ինչը։ Ոշի բանը չենք կարա կուրջ տանք, ոչ մեկն էլ իր արածները չի մարսելու, ով ինչ արել է իր արածների համար պետի պատասխան տա, ես էլ դա կանցա կողը տամ Քյարի ջան։ Աբուլ, ուրեմն լսի ինչ եմ ասում աբեր, չես ընկնում լնգու լավազները խելքին, ամեն մանր մոնր բաններ չես վերցնում վրետ, թո խանգիս ես հետ քո գործերը կանեմ աղբեր ջան։ Արխային, արխային Քյարի ջան, սաղ նորմալ է։ Սարգսյանը դուք եք։ Այո, բարև ձեզ։ Ինչ հարցով եք եկել։ Դուք ինձ զանգահարել էիք։ Հա, Լուիզան դուք եք։ Այո, նստեք։ Լուիզա, մեզ մոտ ավտովթար է տեղի ունեցել։ Կարծում եմ հասկանում եք ինչի մասին եմ ուզում խոսել։ Եթե ավելի պարզ խոսեք, կհասկանամ ինչի մասին է խոսքը։ Լավ, ավելի պարզ կասեմ։ Ավտովթարի պատճառով մարդ է մահացել, իսկ այդ մարդուն դուք ճանաչում եք։ Խոսքը Արսենի մասին է։ Այո, խոսքը Արսենի մասին է։ Արսենի հեռախոսահամարից ձեզ հաճախակի զանգ է եղել։
ցանկանայի հասկանալ ինչ կապ ունեք դուք Արսենի հետ։ Իսկ դա գործի հետ ինչ կապ ունի։ Մի պահ թվում է, որ ոչ մի կապ էլ չունի։ Բայց քանի որ մարդ եմ ավացել, ամեն բանն էլ կապ ունի։ Եթե դուք նման հարցեր եք տալու, ես ավելի լավ փաստաբանի հետ գամ։ Լուիզա ջան, փաստաբանի հետ գալու կարիք չկա։ Ես ձեզ մի քանի հարց եմ տալիս, պատասխանեք։ Այդքան։ Ես Արսենի հետ ընդամենը գործնական կապ եմ ունեցել։ Իսկ ինչ գործնական կապ էր։ Ես թանկարժեք քարերի գնահատմամբ եմ զբաղվում ու մի քանի անգամ համագործակցել եմ Արսենի հետ։ Կներեք իհարկե, բայց վերջին մի ամսվա ընթացքում 30-ից ավել զանգ է կատարվել ձեր համարին։ Այն էլ ուշ ժամերին։ Չեմ կարծում, որ դա գործնական խոսակցություն է։ Լուիզա ջան, մեր խոսակցությունը այս պատերից դուրս չի գալու։ Ես կխնդրեմ անկեղծ ասել, դուք անձնական հարաբերություններ ունեցել եք Արսենի հետ։ Իսկ ձեր ինչ գործն է, ես ում հետ ինչ հարաբերություններ եմ ունեցել։ Ինձ հարկավոր է մահացածի ընդհանուր բնութագիրը, որպեսզի գործը ճիշտ ընթացք ստանա։ Դրա համար կխնդրեմ ձեզ անկեղծ պատասխանել իմ հարցերին։ Կարծում եմ, որ դուք էլ կցանկանաք մեզ օգնացնել։ Սկզբում մեր հարաբերությունները գործնական ունեն, հետո վերածվեցին սիրավեպի, բայց մենք երկուսս էլ գիտեինք, որ դա երկար չի տևելու։ Ինչ էիք այդպես մտածում։ Դե որովհետև նա ամուսնացած է և այդպիսի սիրավեպեր նրա մոտ հաճախ են լինում։ Շնորհակալ եմ, Լուիզա, շնորհակալ եմ, որ անկեղծ պատասխանեցիք։ Հուսով եմ կարողացա ինչ-որ բանով օգտակար լինել ձեզ։ Այո, շատ օգտակար եղեք։ Այլ հարցեր ունեք։ Չէ, այսքանն էին։ Կնիչ, խնդրում եմ ձեզ, այս խոսակցության մասին ոչ ոք չի մանա։ Ես մեր խոսակցության սկզբում ասացի չէ, որ այս խոսակցությունը այստեղից դուրս չի գալու։ Շնորհակալ եմ։ Մի բան եմ ուզում ասել։ Արսենի իրական կյանքը տարբերվում էր ամուսնացած տղամարդու ու երջանիկ կյանքից։ Հիվանդությունը, ադրի դժբախտությունը ու այդ ամեն ինչի մեջ ես մայնակ եմ ինձ զգում։ Դե լավ, մի տխրի, ամեն ինչ լավ է լինելու։ Այդ ասում ես, որ չտխրեմ։ Բայց պետք է պայքարել, այս ամեն ինչի մեջով անցնել, բայց միայնակ ինչքան է կարելի պայքարել։ Դու մենակ չես, Տիկին Այդան, Ադրինեն, ես, մենք ոնց կարող ենք քեզ մենակ թողնել։ Մեկ-մեկ ինձ թվում այս ամեն ինչը պատերազմ է, բայց հետո առավոտյան արթնանում եմ ու հասկանում եմ, որ չէ, ես իմ իրականությունն է։ Հավատա ինձ, ամեն ինչ լավ է լինելու ու այս ամենը ավարտվելու է, հավատում ես եղբորդ։ Հասացները իրականություն դառնային։ Դե որ ժպտաս։ Ես
որ ասում եմ, այս ատամնաբուժարանը իրոք աշխատող ատամնաբուժարան է, շատ լավ տեղ է, ասեմ բժիշկներից ծանոթ մարդ է, հրաշք մարդիկ են, մի խոսքով ոնց ուզենք նես կանենք։ Էհա, պրոբլեմ չկա։ Տենան, կարապե, տենան։ Լավ, Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ծանոթացեք, պարոն Քալանթարյան։ Արման, շատ աչքի է։ Պարոն Քալանթարյան, ոնց է կանգնում, գնանք, ծանոթացնեմ ատամնաբուժարանին, թե անցնենք աշխատասենյակ։ Հանուս Արման է, ուղղակի Արման։ Նարեկ ջան, արի գիտես ինչ անենք, արի մի հատ ատամնաբուժարանի ծանոթացնենք, դուք գնանք աշխատասենյակ, լավ։ Սա առաջ աշխատասենյակն է, կատարվում են բոլոր տեսակի աշխատանքները, այդ է ուսումնական կենտրոնն է, ծանոթացնեմ։ Ահա։ Համեցեք։ Ահա։ Ուսումնական կենտրոնն է, որտեղ դասավանդում ենք բժիշկներին, հագեցված է մաքսիմալ նորագույն տեխնոլոգիաներով։ Առաջանենք նաև մնացած սենյակները։ Առաջի սենյակը, այստեղ կատարում բոլոր տեսակի աշխատանքները ստոմատոլոգիայի հետ կապված, երկրորդում նույնպես, երրորդում հիմնականում կատարվում է օրթոպեդիայի աշխատանքները, յոթերորդը կոսմետոլոգիայի բաժինն է։ Հա, ի դեպ այստեղ ախտանման սենյակն է։ Կարո՞ղ մտի։ Չորրորդը, չորրորդը վիրաբուժության սենյակն է, այստեղ աշխատում է դոկտոր Արտակը։ Առաջացեք։ Վիրաբուժության սենյակն է, հագեցված է նորագույն տեխնոլոգիաներով, կարող տեսնել նաև ախտահանված գործիքները, լավագույն սարքավորումները, ինչ որ անհրաժեշտ է վիրաբուժության կաբինետում։ Շատ լավ։ Լուսավորությունը նաև տեսեք ինչ լավ է։ Դե, երևի գնանք աշխատասենյակ, զրուցենք։ Գնանք։ Առաջինը։ Ձեզ։ Ինչ-որ բան կխմեք։ Ահա, Քալանթարյան ջան։ Չէ, կարող, գործարկից հետո։ Ուրեմն կարող ենք ցույց տվել հաշվետվությունները, բացի դա մի քանի հարցեր ունեմ։ Ասեք, կասեմ ինչ։ Բժիշկների հետ է կապված հարցս, արդյոք կա բժիշկների հետ պայմանագիր։ Բոլորը գրանցված աշխատողներ են։ Չէ, ես դրա մասին չեմ հարցնում, ես այն եմ հարցնում, որ արդյոք ատամնաբուժարանը գնելուց հետո հնարավոր է, որ բժիշկները որոշեն դուրս գան ու ես նորմալ բժիշկ չունենամ աշխատելու։ Քալանթարյան ջան, այստեղ բոլոր աշխատողները պարկեշտ մարդիկ են, ես բոլորին լավ ճանաչում եմ, դա իսկ հնարավոր չի։ Կարո՞ղ, ես նրանց մարդկային արժեքների մասին չեմ խոսում, ես ուզում եմ հասկանամ, կա արդյոք պայմանագիր, որ եթե ուզենան դուրս գան, ուրեմն պետք է դուժ վճարեն։ Կարծում եմ իրենց համար տարբերություն չկա ուղղակի սեփականատերը։ Շատ վատ է, որ կարծում եք, պիտի համոզված լինեք։ Լավ, այդ դեպքում ես կմտածեմ ու որոշումս կարանկարոյի միջոցով կփոխանցեմ։ Դե, ինչ կապ ունի հիմա կարոյի միջոցով, դու կարող եք հեռախոսահամարները փոխանակեք, ինչ որ հարցեր կլինի, զանգահարեք իրար, այդ ամենը չփարզեք։ Ես էլ հարցեր չունեմ։ Այ եթե հարցեր ունենամ, իմ հարցերի պատասխանները դու կտաս։ Լավ, հաճելի ես շատ, գնացին կարապետ։ Դե Նարեկ ջան, գնացին, հաճելի ես շատ։ Նույնպես։ Շատ շնորհակալություն դոկտոր ջան, դե եթե ինչ-որ բան ունի, կապում եմ, չկզանգեմ։ Խնդիր չկա։ Գնացին կարապետ։ Շնորհակալություն։